Մարզահամերգային համալիրի վաճառքը կառավարության հերթական խայտառակ որոշումն է, ասում է Բարև Երևան խմբակցության անդամ Անահիտ Բախշյանը։ Կառույցը վաճառվել է հանրությանը անհայտ Ոմն Արմեն Գևորգյանի։ Տիկին Բախշյանը կարծում է, որ ամենայն հավանականությամբ նա իշխանավորներից մեկի փեսան է։ Ինչ վերաբերում է տարածքում խաղատան կառուցմանը, ավականու անդամը նշեց. Ժամանց, այստեղ հյուրանոց, այստեղ կազինո, այստեղ համերգաս սրահ, հակակոռուպցիոն ծրագրի ղեկավար գործող վարչապետ Հովիկ Աբրահամյանը այդ ոսկետար խողովակից, որը սվերային գումար է տանելու որոշ մարդկանց, հաստատ կօգտվի։